2205 բնակիչ ունեցող սառչապետում գլխավոր ու շտապ լուծում պահանջող խնդիրը խմելու ջրի ցանցի նորոգման աշխատանքները ավարտին հասցնելն է։ Համայնքի բնակչության կեսից ավելին զրկված է խմելու ջուր ունենալուց։ Կիսով չափ նորոգված ցանցը ջրամատակարարում ապահովում է բնակչության 50%-ին, իսկ աշխատանքներն ավարտին հասցնելու համար բավականին մեծ գումար է պետք։ Համայնքի ղեկավար Բորիս Բարոյանը նշեց, որ համայնքի սեփական միջոցները բավարար չեն խնդրին լուծում տալու համար, սակայն հարցի լուծում նորակարգային է։ Այն գլխավոր խնդիրը խմելու ջուրն է, որը 2 տարի է կառուցվել, կեսը 50%-ը, ծրագիրը ավարտում են, 50%-ը մնալու են առանց խմելու ջրի, ամենաառաջնային խնդիրը սպայն խմելու ջուրն է։ 620 տնտեսություն ունեցող համայնքում ոռոգման ջրի ցանց չկա։ Համայնքի ղեկավարը նշեց, որ բնությունն այդ հարցում շռայլ է գտնվել և գյուղում անձրևի պակաս չկա։ Ոռոգումն էլ կատարվում է բնական ճանապարհով։ Հակակարգտային կայանի անհրաժեշտություն ևս կա, իսկ գյուղտեխնիկայի բացակայությունը իր բացասական ազդեցությունն է ունենում գյուղատնտեսության վրա։ Գյուղտեխնիկայի խնդիր շատ ունենք։ Ածաատիկի կոմբայն, որ մենք բավարար չունենք, գալիս է մյուս համայնքներից, այն էլ մինչև իրանց գործը չպրծնեն, չեն գալիս, են արդեն ուշացորեն փակված կամ այդ հատվածում կարգուտն է տանում, այդ էլ լուրջ գյուղտեխնիկայի խնդիր ունենք։ Չնայած խնդիրներին, համայնքում դրական տեղաշարժ կա, սառչապետում կա դպրոց լավ վիճակում, մանկապարտեզ, մշակույթի տուն, միայն թե մշակույթի տան 500 տեղանոց դահլիճի հատակը ենթակա է նորոգման։ Մշակույթի տան հետ ունեմ կապված խնդիր, 500 տեղանոց դահլիճ ունեմ, որը շարքից դուրս է եկել, հատակը լրիվ փլվել է, եթե դահլիճը չվերանորոգենք, այդ շենքը միտք չունենա, պայլել, իմաստ չունենա։ Անիհարությունյան, Մոլորակ,